ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այցը տարածաշրջան Հայաստան պատմական որակվեց։ Հայաստանը առաջին անգամ էր նման բարձր մակարդակի ամերիկյան պատվիրակություն ընդունում, բայց ամենակարևորը Վենսի այցը Վաշինգտոնի հետ համագործակցության նոր հորիզոններ է բացում։ Երևանի եւ Վաշինգտոնի գործընկերությունն այսօր արդեն ընդգրկում է էներգետիկ, տրանսպորտային, ինչպես նաեւ պաշտպանական բաղադրիչներ։ Ամերիկայի երկրորդ դեմքի այցին մեծապես սպասում է նաեւ Ադրբեջանում, որտեղ Ջեյ Դի Վենսին ընդունելու են փետրվարի 10-ից 11-ը հավանաբար նույն ձևով, ինչ Հայաստանում։ Եվ անկախ նրանից, թե ինչ կպայմանավորվեն Բաքվում, այնտեղ վստահ են, որ ԱՄՆ փոխնախագահի այցը տարածաշրջան, այդ թվում իրենց երկիր, շատ առարկայական է եւ կարեւոր։ Այդ մասին հիմնականում խոսում են ադրբեջանցի փորձագետները, նշելով, որ ԱՄՆ-ն այս անգամ առավել քան երբևէ ներգրավում է Կովկասում ոչ թե խոսքերի, այլ համատեղ հստակ ծրագրերի միջոցով, ինչն ուժեղացնում է Վաշինգտոնի դերը տարածաշրջանում։ Ընդունելով, որ գործընթացի սկիզբը դրվել է 2025-ի օգոստոսին Սպիտակ տանը կայացած Ադրբեջանի եւ Հայաստանի միջև համաձայնություններով, Ադրբեջանում վստահ են, որ Բաքու-Վաշինգտոն կապերը նույնպես հետևողականորեն կզարգանան, ընդգրկելով հատկապես պաշտպանական ոլորտը։ Այդ երկրում կարևորում են 1992-ին ընդունված 907-րդ ուղղման հանումը ԱՄՆ կոնգրեսի կողմից, ինչպես նաև ռազմավարական համագործակցության խարտիայի ստորագրումը։ Կովկասի հարցերի փորձագետ Ֆարհադ Մամադովը ընդունում է, որ այդ հարցում Երևանը մեկ քայլ առաջ է Բաքվից, քանզի ադրբեջանական կողմը խարտիայի փաստաթղթի հարցում դեռևս բանակցային փուլում է Վաշինգտոնի հետ։ Նա Թրամփին բնական տարերքի հետ է համեմատել, նշելով, որ նրա վարչակազմի հետ համագործակցության կամ էլ կապերի խորացման այլընտրանքը Թայֆունի ալիքի դեմ մեն-մենակ հայտնվելն է։ Նա դրանով նկատի է ունեցել Հայաստանի եւ Ադրբեջանի շուրջ կատարվող զարգացումները։ Մեկ այլ փորձագետ Իլգար Վելիզադեն նույնպես կարևորել է ԱՄՆ-ի քաղաքականությունը Կովկասում եւ ընդգծել է Ադրբեջան-ԱՄՆ կապերի պաշտպանական ոլորտը։ Ըստ նրա, ադրբեջանական բանակը պատրաստ է օգտվել նոր հնարավորություններից, քանզի երկրի զինված ուժերը երկար ժամանակ է հարմարեցվում են Հյուսիսատլանտյան պաշտպանական դաշինքի ՆԱՏՕ-ի չափորոշիչներին։ ԱՄՆ փոխնախագահի այցից առաջ որոշ հույսեր է փայփայում նաև ադրբեջանական ընդդիմությունը, որը բարձրաձայնում է մարդու իրավունքների հարցեր։ Նրանց համար գլխավորը քաղբանտարկյալների հարցն է, որոնք ըստ տարբեր հաշվարկների 340-ն են, ներառելով ընդդիմադիր Ալի Քերիմլիին։ Սակայն նույնիսկ ադրբեջանցի իրավապաշտպաններն ու ընդդիմադիրները Վենսի այցի համատեքստում շատ հավանական չեն համարում քաղբանտարկյալների ազատ արձակումը, նշելով, որ ներկայում այդ հարցը ամերիկյան վարչակազմի ուշադրության կենտրոնում չէ։